Հարգելի գործընկերներ, դեռևս 3 տարի առաջ Սահմանադրական դատան հուլիսին որոշում էր ընդունել եւ հակասահմանադրական էր ճանաչել նշված օրենքի այն դրույթը, համաձայն որի զինծառայողները իրենց ամենամյա արձակուրդայինները, եթե կուտակում են, իրավունք չունեն 2 տարից ավել արձակուրդային վճար ստանալ։ Սա հակասահմանադրական ճանաչված դրույթ էր։ Եվ Սահմանադրական դատանը պարտադրել էր, որ բոլոր չօգտագործված արձակուրդների համար վճար ստանան, արձակուրդային վճար։ Կառավարությունը 3 ամիս ժամանակ ուներ, որպեսզի հակասահմանադրական օրենքի մեջ փոփոխություն կատարել, բայց ինչպես տեսնում եք, 3 տարի է անցել, կառավարությունը ոչինչ չի արել։ Մենք նախաձեռնություն բերեցինք եւ սահմանեցինք, որպեսզի այս դրույթը փոխվի եւ այն ընդհանուր կարգավորումը լինի, որը որ կա մյուս բոլոր հանրային ծառայողների բնագավառում, նշեմ, որ բացառություն էր միայն զինվորական ծառայությունը եւ միայն զինծառայողներին չէր տրամադրվում արձակուրդայինները բոլոր չօգտագործված ամենամյա արձակուրդների համար։ Եվ այս նախագծի տրամաբանությունը հենց դրանում է, որպեսզի այդ իրավունքից թույլ տան, որ օգտվեն նաեւ զինծառայողները որպես հանրային ծառայող։ Բայց Գլխադասային հանձնաժողովը մերժեց մեր նախաձեռնությունը, թեև ընդունում էր, որ այս կարգավորումը հակասահմանադրական է եւ պետք է անպայմանորեն փոխվի։ Իհարկե, առաջարկություն եղավ մեզ, որպիսի հետաձգենք եւս 1 ամսով, որպիսի կառավարությունը նորից ներկայացնի իր դիտարկումները, բայց մենք չենք համաձայնվել մի պարզ պատճառով, որ 7 ամիս նախագիծը շրջանառության մեջ է եղել, կառավարությունից ոչ մի արձագանք չի եղել։ Երբ որ բերվեց կառավարությունը որոշեց, որ պետք է արդեն նորից առաջարկի, նորից հետաձգել, բայց սա անհետաձգելի որոշում է, որովհետև առանց այդ էլ հակասահմանադրական դրույթ է սա, եւ առանց այդ էլ զինվորականները, եթե դիմեն դատարան, իրենք կստանան բոլոր արձակուրդայինների համար վճարները։ Հիմա պարզապես մենք փաստորեն ծանրաբեռնում ենք դատական համակարգը, հույս ունենալով, որ մի 2 տարի մինչև զինվորականները դիմեն դատարան, իրենց արձակուրդայինները պահանջեն, այդ ընթացքում ինչ-որ մի բան կարվի։ Բայց սա անընդունելի պրակտիկա է, սրանով մենք հակառակը պետական ծախսերը ավելացնում ենք, որովհետև դատական ծախսերն ենք ավելացնում, հետագայում պետության բյուջեի վրա ավելի մեծ բեռ է ծառանում, որովհետև նաև փաստաբանական ծախսերն են ավելանում եւ դատական այլ ծախսերը, եւ արդյունքում ստացվում է այնպես, որ մենք այդ գումարը մի բանել ավել տալիս ենք, բայց դա տալիս ենք մարդկանց ներվերի հաշվին եւ մարդկանց նկատմամբ անարդարացի վերաբերմունքի հաշվին։ Սա անընդունելի պրակտիկա է, սա օր առաջ պետք է վերացվի, եւ ես կոչ եմ անում, որ դուք բոլորը դրականորեն արտահայտվեք եւ թույլ տաք, որ այս օրենսդրական նախաձեռնությունը քննարկվի։ Ես էլ կապացուցեմ, բոլորդ էլ գիտեք, որ Սահմանադրական դատանի որոշումը պարտադիր է կիրառման համար, ես էլ կփորձեմ ձեզ ապացուցել, որ դա անհրաժեշտ է անմիջապես փոխել եւ չսպասել, որ կառավարությունը մի ամիս հետո նախագիծ դնի շրջանառության մեջ, մի տարի շրջանառվի եւ նոր դրանից հետո նույնը անենք, ինչ որ այսօր պիտի անենք։ Պես որ դրական քվյարկեք, չնայած դա ու ինչ եմ ասում։ Այժմ ձայնը տրվում է նախագծի հարակից զեկուցով պաշտպանության և ավտակության հարցերի։